Բարև ձեզ իմ համովասեր հետևորդներ և ալիքիս հավատարիմ բաժանորդներ։ Սիրով ողջունում եմ ձեզ Միլայի խոհանոցից և ներկայացնում մի շատ համեղ թեթև և շատ առողջարար մի աղցան։ Ինչպես տեսնում եք, որոշ բաղադրիչներ դրված են իմ սեղանին՝ պեկինյան կաղամբ, սպիտակ բող, կարմիր կաղամբ, կանաչի, սխտոր, ահա այսպես մանր կտրատված մի քիչ կարմիր սող, մի բաժակ խաշած սիսեր։ Սիրելիներս, նախքան բանջարեղենը կտրելը, մանրացնելը, քերելը, ուզում եմ ասել, որ այս աղցանը 3 բաժնից է բաղկացած՝ բանջարեղենային, թանձրուկային և սիսեռի բաժնից։ Այո, սա ևս մի բաժին է։ Ուրեմն, բանջարեղենը սկսում ենք մշակել հենց կարմիր կաղամբից, ինչու, որովհետև թվարկվածներից ամենակոշտը, բնական կոշտությունը հենց այս կաղամբը ունի, աշխատում ենք որքան հնարավոր է մանր կտրատել, իսկ աղցանամանի մեջ ավելացնելուց առաջ ափի մեջ ահա այսպես մի թեթև սեղմել։ Սա կնպաստի, որ կաղամբի հյութը արագ դուրս գցի և այն համեմատաբար ավելի փափկի։ Ահա թե ինչու մենք սկսեցինք հենց կարմիր կաղամբից, նույն նպատակով, այսինքն հյութարձակման արագ գործընթաց արագացնելու համար, ես հիմա նաև երեսին շաղ կտամ աղ։ Աղը նույնպես օգնում է արագ հյութակալելու։ Բարեկամներ, հաջորդ բաղադրիչը, որ պետք է մանրացնենք, կանաչին է։ Այս աղցանի մեջ որքան շատ լինի թարմ կանաչին, այնքան նրա արժեքը վիտամինային կբարձրանա, բայց ցավոք ես քիչ ունեի, դրա համար վերցրել եմ մի 2 ճյուղ մաղադանոց, մի 2 տերև թարմ համեմ ու ռեհան։ Հիմա սա ևս մանր կկտրատեմ և կավելացնեմ կաղամբի վրա։ Ահա այսպես։ Հաջորդը գալիս է սպիտակ բողկը, այն պետք է քերեմ քերիչի խոշոր անցքերով, ահա այսպես, և սա էլ ավելացնեմ աղցանին։ Հերթը հասավ մի ատամիկ սխտորին, սիրելիներս։ Ուպս, սխտորը քերեցի, ավելացրի աղցանամանի մեջ, հետո հիշեցի, որ այն թանձրուկի մեջ պիտի ավելացնեի, և նորից հատիկ-հատիկ, ահա այսպես աղցանի միջից ջոկեցի, հանեցի մի 2 թելիկ մնաց։ Ոչինչ, այդպես էլ է պատահում, աշխարի վերջը չի։ Լավ, ավելացնեմ սիսերը, ահա այսպես, և սկսեմ կտրատել պեկինյան կաղամբը։ Ուշադրություն, կաղամբը կտրում եմ հենց այսպես, ոչ շատ խոշոր, ոչ շատ մանր, ինչու, որովհետև լայնատերև այս կանաչիները սովորաբար շատ արագ են հյութակալում, հյութարձակում և փոխում են աղցանի ընդհանուր բաղադրությունը, թացություն և խոնավություն են հաղորդում, դրա համար, քանի որ չենք ուզում մեր աղցանի թե տեսքը, թե ներքին կառուցվածքը փոխվի, ապա պետք է կտրատենք համապատասխան չափով, ճիշտ այնպիսի չափով, ինչպիսին կտրեցի ես, ահա այսպես։ Հիմա պեկինյան կաղամն էլ ավելացնում եմ ընդհանուր աղցանամանի մեջ և հասկանում, որ ամանս փոքր է, լավ խառնելու համար այն չի բավականացնի, պիտի փոխել։ Իսկ հիմա ապակե հերմետիկ փակվող տարայի մեջ ես լցրեցի սխտորը ու կքերեմ հիմա այս չափի կոճապղպեղ։ Սա անում է մոտ 1 թեյի կթալ, ահա այսպես։ Հիմա կավելացնեմ նաև 1 թեյի կթալ դիժոնյան մանանեխ, սիրելիները, սա սովորական մանանեխից նրանով է տարբեր, որ այդքան կծու չէ և մի փոքր ավելի նուրբ համ ունի, մեր մեծ սուպերմարկետներում կամ պայման կճարեք։ Հիմա ավելացնում եմ նաև 1 թեյի կթալ կիտրոնի միջուկ, ինչպես նաև հյութ, ահա այսպես։ Ավելացնում եմ տդմ անսպասելի բաղադրիչ մեղր, սա շատ կարևոր է սիրելիներս, իսկ հիմա կքերեմ 1 նարինջի ամբողջ, 1 ամբողջական նարինջի կեղև, ահա այսպես, չեմ հասնում սպիտակ մասին, որ չդառնացնեմ, իդեպ հոյակապ թանձրուկ է այս թանձրուկը, շատ ունիվերսալ, կարելի է շատ աղցաների մեջ օգտագործել և նարնջի փոխարեն կարելի օգտագործել նաև մանդարին, հիանալի համ է հաղորդում և շատ լավ է ստացվում թանձրուկը նաև մանդարինով։ Ահա այսպես հեռացնելով նարնջի կորիզները, ես հիմա այն կքամեմ տարայի մեջ, ամենայն դեպս ձերքի սափը ներքև եմ պահում, որ որևէ կորիզ չսպրդի, որ աչքից զգոցե սպրդած լինի։
Ավելացնում եմ նաև աղ, բայց զգույշ, որովհետև հիշում եմ, որ կաղամբի վրա արդեն իսկ ավելացրել էի։ Գդալի մի երկու պտույտով խառնում եմ, ավելացնում ձիթապտղի բարձրակարգ յուղ։ Այս թանձրուկի մեջ հասարակ ձեթը պետք չի օգտագործել, որովհետև սա շատ լավն է հասարակի համար, այսպես ավելի համեղ է։ Ինչպես տեսակ, ավելացրեցի նաև կես թեյի գդալ սև պղպեղ, մի երկու պտույտ տալուց հետո գդալով հասկացա, որ ձիթապտղի յուղը քիչ է, մի քիչ էլ ավելացնեմ, և ուղղակի այսպես խառնելով նպաստում եմ, որ մեղրը մի քիչ տարալուծվի, փակում եմ բանկան և լավ թափահարում։ Սա շատ կարևոր պահ է, սիրելիներս, խառնելով, գդալով չենք պրծնի, պիտի անպայման թափահարենք։ Ահա այսպես ինտենսիվ կերպով թափահարում ենք, որ թանձրուկի բոլոր բաղադրիչները ուղղակի առնչվեն իրար շատ սերտորեն և համասեր միատար զանգված ստանանք։ Ահա այսպես, փաստորեն այս աղցանը օգտակար է ոչ միայն իր վիտամինների բալանսով, վիտամինների այսպես ասած բույլով, այլ նաև ֆիզիկական վարժությամբ, որովհետև մոտ 1-2 համենք այսպես ակտիվ, ինտենսիվ կերպով պետք է թափահարենք այս թանձրուկը։ Ահա այսպիսի զանգված ստացա, հիմա սա կլցնեմ աղցանի վրա, ահա այսպես, անպայման գդալով պետք է մաքրել հատակը, ամեն ոչ մի կաթիլ չպետք է անտեղի կորչի, և տդմ, եկավ իմ ամենասիրած պահը, աղցանը խառնելու պահը, այնպես եմ սիրում, սիրելիներս, աղցան խառնել, մանավանդ եթե աղցանամանս լայն է և այդ հնարավորությունը կազատ տեղաշարժվելու, այսպես ասած։ Ինձ այնպես է ոգևորում աղցանի այս գունագեղությունը, գույների խաղը, էլ չեմ ասում, երբ որ այս նուր բուրմունք է տարածվում կոճապղպեղի, նարնջի և դիժոնյան այդ մանանեխի անուշ բուրմունքը, ուղղակի զգլխի չէ, գեղարվեստորեն ասած, խուտուտ է տալիս մարդու քիմքը, և սիսերները ինչքան գեղեցիկ են նայվում։ Այսպես խառնելուց հետո, սիրելիներս, կարելի էր աղցանը թողնել 5-10 րոպե, որպիսի համերը խառնվեն, բայց քանի որ մենք քաղցած ենք և հոտն էլ, բուրմունքն էլ ուղղակի զգլխի չէ, շտապում ենք, իսկույն ավելացնում ենք մատուցվող ափսեի մեջ, ահա այսպես, ես որոշեցի երեսին աղցանի ավելացնել նաև չիայի սերմեր, դուք շատ լավ գիտեք, թե չիան որքան օգտակար և անհրաժեշտ բաղադրիչ է մեր օրգանիզմի առողջարարության համար, սիրելիներս, շատ հաճախ պիտի օգտագործել չիա մեր ամենօրյա սննդակարգում, որովհետև դա ուղղակի, չգիտեմ, գեր անհրաժեշտ պարագայ է, գեր անհրաժեշտ սերմ է, կերակրատեսակ է, որ ուղղակի գոյություն ունի երկրագնդի վրա։ Ահա այսպես, սիրելիներս, մեր սիրուն համեղ, թեթև ու շատ առողջարար աղցանը պատրաստ է։ Պատրաստեց այն ով ձեզ համար, իհարկե ձեր Միլան։ Եթե բաժանորդագրված չեք Միլայի ալիքին, ինչ պիտի անեք, իհարկե պետք է բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի վրա, որ ծանուցումներ ստանաք նոր տեսանյութերի մասին և նկարագրության բաժնում, որը այս տեսանյութի տակ փոքր սլաքը սեղմելուց հետո կհայտնվի ձեր առջև։ Ես կդնեմ նաև իմ ֆեյսբուքյան և ինստագրամյան էջերի հղումներ, հասցեները։ Սեղմեք և հայտնվեք Միլայի աշխարում։ Այսքանը։